իսկ շարժումը, երբ որ սկսել էր, ասում էին կուտակային կենսաթոշակային մոդելը, ինքը շատ լավ է եւ լավ իրավություն ունի աշխատողական տարբերակ ներբերվել Հայաստան, աբսուրդ էր։ Եվ մենք դրա դեմ պայքարում էինք եւ պահանջում էինք, որպեսզի այն լինի կամավոր։ Եվ Տիկին Թանդելյանի հայտարարություն եւ գրած տեքստը ամբողջությամբ դրա մասին է։ Տիկին Թանդելյանի առած որևէ հայտարարություն, մինչ այդ իրարած որևէ հայտարարության կողմնակցություն չի հակասում ցավոքի պետք է։ Նկատի ունեցած որպես օրենսդիր մարմին ներկայացուցիչ որպես պատգամավոր հնարավոր է, որպեսի նախաձեռնությամբ հանդես գա, որպեսի ճիշտ ասած ժամանակին աշխատել ենք դրա վրա, բայց հիմա մի քիչ այլ իրավիճակ է, ինչպես հասկանում եք։ Տիկին նախարարի հետ դեռ քննարկենք այդ հարցը, երևի չէ։ Դեռևս չի սկսվել, դեռևս չէ, դեռևս չէ։ Կհասցնեք, բայց ամեն դեպքում մեկ անգամ։ Այո, մենք հիմա, այսպես ասենք, ֆրակցիան դեռ ամբողջությամբ կազմավորված չէ, հա, մենք դեռ խորհրդանում անելիքներ ունենք, բայց կհասցնենք, իհարկե, ժամանակ։ Պարտադիր ծրագրավելու է։ Ինչպես նշեցի, մեր դիրքորոշումը չի փոխվել։ Այսինքն պետք է ամեն ինչ արի, որ այդ պարտադիր բաղադրիչը դրսի կամավոր, բայց նաև այնպես անենք, որ երկրի դերանից չտուժի, որովհետև արդեն կան ֆոնդերի հետ ձեռբերված պայմաններ, ես դեռ տեղյակ չեմ այդ պայմանավորվածությունների ինչպես է, եւ նաև մի իրավիճակ է փոխվել, որ հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վստահում են կառավարությանը, եւ նաև վստահում են, որ կառավարությունը կվերահսկի, որպեսզի գումարները չկորել։ Այսինքն դուք կարող եք գոնե բացառել, որ հուլիսի 1-ից այն քաղաքացիները, ովքեր կամովին հրաժարվել էին մասնավոր աշխատաշուկայի մասին է խոսքը, նրանց պարտադիր բարշ չեն մցնի այդ համակարգի մեջ։ Գոնե սա կարող եք բացառել։ Ես հիմա ոչ մի բան ուղղությամբ չեմ կարող ասել, բայց վստահ եմ, որ Տիկին Թանդելյանը այդ ուղղությամբ չի բանանում։ Իր գրած հայտարարությունից ամենայն դեպքում կարավարությունը ժամանակավոր է, թե մշտական։ Ժամանակավոր է, իհարկե ժամանակավոր։ Որտեղ դուք ասում եք արդեն վստահ։ Նայեք, կառավարությունը ունի մի կարևոր խնդիր՝ կազմակերպել ընտրություններ, որոնց արդյունքները կլինեն անվիճարկելի, եւ դրանից հետո կազմավորված խորհրդարանը, կառավարությունը կներկայացնի ժողովրդին եւ ժողովրդի կամքը, ժողովրդի ազատ կամ արտահայտությունը, եւ այս փոփոխությունը առանց դեր այդ հերթական հետագա շարունակության անիմաստ կլինի ուղղակի, եւ հետեւաբար այս կառավարությունը այն հիմքն է, որի վրա պետք է կառուցվի, եւ դա չպետք է այլևս։ Դուք համաձայն եք, որ մեծ հիասթափություն կլինի, եթե իսկապես հուլիսի 1-ից այդ ես վստահ եմ, որ Տիկին Թանդելյանի ցանկացած որոշում լինելու է հիմնավոր, ասում ենք, սպասենք դրան։ Ես կարծում եմ, որ այսպես ասեմ, հա մենք որևէ քննարկում այդ թեմայով չենք հասել դեռ, որովհետև ոլորտը, որը այսպես ասած վստահվել է Տիկին Թանդելյանին, լի է խնդիրներով։ Բայց սկզբունքները պահպանվելու են, իհարկե, սկզբունքները քննարկումները։ Դուք կարծում եմ տեղեկ ասել եք, ծանոթացել եք, չէ՞, Տիկին Թանդելյանի Facebook-ում առած հայտարարությանը, որ սկզբունքները պահպանվել են։ Պարոն Գորգեսյան, իման հետ կապված ժամանակին դուք բողոքի եք բարձրացնում, որ ոչ թե երկու դեպքում պետք է կուտակային գումարներ օգտագործել, դա փոխվելու է դեպքում։ Դա փոխվել է։ Հենց հիմա Facebook-յան իրականում շատ ոչ կոռեկտ հիմա քննարկումներ են գնում, մարդիկ տեղյակ չեն օրենքից առհասարակ։ Մարդիկ մեր հին գրառումները, մեր հին ելույթները նայում են ու դրանից եզրահանգումներ են առնում։ Ինքը փոխվել է, պետք է բոլորին դա ասել, հա։ Այն ժամանակ այն բոլոր թերությունները, որ մենք ասում ենք, այն առաջարկները, որ մենք արել ենք, դրա մոտ 90%-ը հիմա օրենքում կա։ Բայց գլխավորը պահպանվել է։ Գլխավորը, հա, իհարկե, բայց մենք ոչ միայն դրա համար ենք դուրս եկել, որովհետև նա ունի շատ ու շատ խնդիրներ։ Այդ խնդիրների համակարգով ենք դուրս եկել ու խնդիրներով ելնելով մենք ինչ ենք ասում, ասում ենք, քանի որ ձեր ստացած product-ը շատ վատն է, դուք պարտադրում եք, դուք ստեղծեք նորմալ բան եւ մարդիկ կամավոր կմիանան։ Հիմա դա կպահպանվի։ Ես կարծում եմ, այո, ես հակված եմ դրան, վստահ եմ Տիկին Թանդելյանը նույնպես։ Պարոն Գորգեսյան, չեք կարծում, որ ելքի ընդդիմադիր, ելքի սկզբունքները իշխանություն դառնալուց հետո փոխվել են, թե՞ կուսենց այս կոտակային իմաստով կամ ներողություն հարցած վերջացնեմ, ԵԱՏՄ-ի հապկի մասով Նիկոլ Փաշինյանն ասում էր, հապկին ինչ են կան դամակցում, Մովսես գյուղի վրա կրակում են, պարզվում է այդ գյուղը չկա հապկի այդ ցանկի մեջ, բայց հիմա նա հայտարարում է, որ հապկի հետ անելիքներ ունենք, նույնը ԵԱՏՄ-ի մասով, ԵՄ-ի մասով, ինչ փոխվեց ընդդիմությունից իշխանություն գալիս են, ի՞նչ է փոխվում։ Անդիմությունից իշխանություն գալուս փոխվում է պատասխանատվության բեռը։ Ելքը որպես անդիմություն ինչ էր ասում, ասում էր, այս կառույցներում նա չունենք։ Սպասեք, թողեք ավարտեմ, հա, հարցը տվել եք, թողեք ավարտեմ։ Ուրեմն այսպես, ելքը ասում էր, կան խնդիրներ եւ կառավարությունը գործում հաստորեն ի վիճակի չէր եղել տարիների ընթացքում, ամիսների ընթացքում գոնե մեր խնդիրները բարձրացնելու լուծել այդ խնդիրները։ Եվ մենք ասում ենք, եթե դուք պարոնայք չեք կարող համխնդիրներ լուծել, ուրեմն դուք պետք է դուրս գաք այդ կառույցից, որտեղ այդ կառույցում ոտնահարվում են Հայաստանի շահերը։ Հիմա պարոն Փաշինյանը, ստանձնելով իշխանությունը, գտնում է, որ
այդ խնդիրները կարող է լուծել եւ կարող է Հայաստանի այդտեղ գտնվելը օգտագործել իշխա Հայաստանի Հանրապետության։ Նշենք երևի թե այսքան, հա, մնացած բոլոր հապկի հետ կապված ելքը երբևէ որևէ պաշտոնական դիրքորոշում չի հայտնել, որևէ ձև չի վիճարկել Հայաստանի հապկի անդամ լինել կամ չլինելը, ուղղակի մեր ծրագրում եղել է դրույթ, որ պետք է պարզաբանվի Հայաստանի վրա հարձակումների դեպքում կոնկրետ հապկի գործողությունները։ Որևէ այլ դիրքորոշում ելքը հապկի հետ կապված չի ունեցել։ Խոսքը վերաբերում է ելքը մեր հստակ դիրքորոշում ԵԱՏՄ-ից դուրս գալու մասով։ Այո, այո, ելքը մեր հստակ դիրքորոշում ԵԱՏՄ-ից դուրս գալու։ Իհարկե, պատասխանատվություն ստանձնելու։ Ես քիչ առաջ բախվում դա պատասխանատվություն։